Քաղաքը կառավարում է ավագանիներով եւ 14 մանդատ ունեցող ամենամեծ խմբակցություն ունեցող ամենամեծ խմբակցությունը։ Ժողովուրդ ջան, ինչքան ուզում եք ասեք, այն իմ ասածները ինչ որ ասում եմ, գյումրեցիները շատ լավ գիտեն, շատ լավ հասկանում են ինչի մասին եմ խոսում ու ինչ որ ես արդեն 2 ամիս ասում էի հարցազրույցների ժամանակ, գյումրեցիները շատ լավ այդ ամեն ինչը ֆիքսել են եւ 17,200 եկել մեր Սարիգին ու քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձայն է տվել։ Իսկ այն թեկնածուներին, որոնք քաղաքացիները ձայն են տվել, թող երևի թե պատրաստվեն պիոների վսկապներով գնալ ավագանիների նիստերին, չնայած կոմունիստական դե սաղ աշխարհը առաջ է գնում, քու Գյումրին հետ է գնում։ Կարմիր վսկապներով դի գնան ավագանու նիստերին, մավզոլեյնը կողք սարքենք, Լենինականը դարձնենք հին անունը։ Չի կարելի, կոմունիստական կուսակցությունն է, մենք քաղաքացիական պայմանագիրն ենք։ Այն կոմունիստական կուսակցությունն է։ Դե Լենինի դեմքին ժպիտ էր եկել, որ Գյումրիում կրել է սովետը քանդվելուց հետո։ Շատ լավ, Ստալինի դեմքին էլ կգա։ Ստալինինը չեմ տեսնում, Լենինը թաղված չէ, Ստալինը թաղված է։ Կգնանք կտեսնենք։